Ով գնացել է, հետ չի գալու։ Նախնիներից դրանք միանշանակ հետ չեն գալու։ Այնքան եմ ասել նախկին ու նախնիներ, նախնիները դա կարման է, նախկիններն էլ այդ մեր անցյալի ղեկավարներ են, որ դրանք հետ չեն գալու։ Ազգային ժողովը այնտեղ կմաքրվի բավականին բաներ, բավականին բաներ կմաքրվեն։ Տեսեք, Արևմտյան Հայաստանն ինչքան հողեր կա, որ տենց ամայի մնացել է։ Ինչքան բան կա։ Ինչ այնտեղ ծառ չեն տնկում, գործարան չեն սարքում, որովհետև իրանք հույս ունեն, որ դա վաղը էլի հայերին ա լինելու։ Ինչը որ հային ա, հետ ա գալու։ Դեռ Ռուսաստանի վիճակը լավ չի, իրոք լավ չի, դեռ երկար ա տևել, համարյա 20 տարի։ Գերիների վերադարձ դեռ սպասվում ա, անմեղ գերիների վերադարձ դեռ սպասվում ա, ամենքի մեջքին կանգնած ա բոբոգեն, դա ԿԳԲ-ն ա։ Ով ուզում ա լինի, եթե Հայաստանի մասին ասում, Հայաստանը կործանվում ա, պետականությունը կորցնում ա, ինքը իմ համար դավաճան ա։ Այո, խաղաղ կլինի, միայն մի բանից եմ մի քիչ վտանգ զգում, դա